Ասում են, չէ, դա խաղաղությունը չի։ Բա ո՞րն է խաղաղությունը։ Ո՞րն է խաղաղությունը։ Ընդհանրապես այս հարցը շատ հետաքրքիր է։ Էդ էլ եկեք արձանագրենք, այդ բանավեճը նորմալ է, ո՞րն է խաղաղությունը, որովհետև մենք չգիտենք ո՞րն է խաղաղությունը։ Հայաստանի Հանրապետությունը չունի այդպիսի գիտելիք, չունի այդպիսի փորձ, թե ո՞րն է խաղաղությունը։ Եվ մենք սա իմանալով չենք գնում սրան նրան հարցնում ո՞րն է խաղաղությունը։ Մենք ասում ենք ո՞րն է խաղաղությունը։ Խաղաղությունն այն է, որ մի տարի 8 ամիս Հայաստանի սահմաններում փոխհրաձգությունից զինվոր չի զոհվում։ Մեկ, այս ամբողջն է խաղաղության, ոչ։ Խաղաղությունն այն է, որ սահմանամերձ բնակավայրերում արդեն 3 ամիս կրակոցների ձայն մարդիկ չեն լսում։ Խաղաղությունն այն է, որ Հայաստանը ապաշրջափակ գնացք է մտել Հայաստան Ադրբեջանի տարածքով վերջին 30 քանի տարում։ Այսինքն ենթադրաբար 91 թվից էս կողմ գնացք չի մտել։ Գնացք է մտել, որը բերել է ցորեն։ Այդ ցորենի մի մասը կարա հացի մեջ օգտագործվի։ Լսեք, այդ ցորենի մի մասը ես չգիտեմ, ինձ դա չի հետաքրքրում, ես անկեղծ չեմ էլ հետաքրքրվել, բայց կարան մի րոպե ցորենի մի մասը, չէ, մի րոպե, էլի կարան ցորենի մի մասը տան հավերին։ Այդ հավի ածած ձուն մեր երեխեքը չեն ուտելու։ Այդ հավի միսը մեր երեխեքը չեն ուտելու։ Այդ ցորեն մի թեփը դրա կարան տան խոզերին։ Այդ խոզի միսը ձեր առաջնորդը չի ուտելու, թե ինքը խոզի միս չի ուտում։ Մեկ էլ ո՞րն է խաղաղությունը։ Խաղաղությունն այն է, որ ասում են խաղաղությունը մեր ժամանակ էր, բայց այդ ժամանակ էր, օրինակ, Կիրանցի բանն էիք, սուգն էիք լացում, սուգը, Կիրանցը արդեն թաղում էիք անում, մի հատ էս սրբազանը հագել էր այն բանի շորերը, այն թաղման շորերը հագել էր, բանը Կիրանցի թաղումն էր անում, խնկարկում էր Կիրանցը։ Կիրանցում եղել է 102 տուն, հիմա կառուցվում է 55 տուն։ Կիրանցը այսօր Խորհրդային Միության ժամանակ կար, ասում են ցուցապակազածելնի բան կար, չէ՞։ Կիրանցը այսօր մեզ համար ցուցադրական, ընդհանրապես ով չի հասկանում, հարց, ասում են լավ չեմ պատկերացնում բանը, էլի, այդ գաղափարախոսությունը, ասում եմ, եկեք գնանք Կիրանց։ Ի՞նչն է իրական Հայաստանը։ Եկեք գնանք Կիրանց։ Բա էս Կիրանցը պարտված Կիրանցն է, այն Կիրանցը հաղթած Կիրանցն է։ Մի հատ էլ ասում են 8 միլիարդ պարտքը արտաքին աճել է, ինչ է կարել, նայում եմ ձեր վրա, նայում, ասում է, նայում եմ ձեր վրա, հասկանում եմ, թե չգիտեք ինչ են կարել։ Լավ, չէինք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք ենք առել։ Զենք ենք առել։ Հա, պարտքով ենք զենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել։ Ինչի՞, որովհետև շատ է պետք եղել ու միանգամից։ Չեք հավատում, իրավունք ունեք, ասում եմ, եկեք տանենք ցույց տանք։ Եկեք տանենք ցույց տանք։ Կարանք գնապիտակներն է վրից կպցնենք։ Որը ինչ արժի։ Բա եկեք տանենք մեր բանակի զենքերն է ձեզ ցույց տանք, ձեր ժամանակվա բանակի զենքերն է ցույց տանք։ Եկեք տանենք, դնենք կողք կողքի։ Ինչ են կարել, բա չգիտեք, որ կովիդ ա եղել։ Վարկ ենք վերցրել, որ երկիրը կովիդը հաղթահարի պատերազմի ժամանակ։ Ասում եք ապրիլյան բանի 44-օրյա պատերազմի զեկույց, այդ 44-օրյա պատերազմի մասին զեկույցի կարգավիճակում բան չի փոխվել։ Ինքը ի սկզբանե էլ պետք է լիներ գաղտնի, այնտեղ դրած է, գնացեք կարդացեք։ Գնացեք կարդացեք, ինչ ա գրած այնտեղ։ Այնտեղ ուզում եք ասեք, որ որևէ բան կա, լսեք, ես 2020 թվականից հետո այնքան ինֆորմացիա եմ կիսել 44 օրյա պատերազմի ժամանակ, ամենայն հարգանքով հազար ներողություն, բայց 6 հատ այդպիսի հանձնաժողովը լինի, իմ ասածից ավել ինֆորմացիա չի կարա հավաքի։ Ուղղակի այդ ինֆորմացիայի բացակայության պատճառով չի կարա հավաքի ուղղակի։ Բա մի հատ դուք էդ ասեք, այն ձեր բանի Հայաստան համահայկական հիմնադրամի փողերը ուտելու ձեր բանը, այդ քննիչ հանձնաժողովը ինչ եղավ։ Բա դրա զեկույցը ուր է, ինչ եղավ։ Ինչ եղավ, խի մոռացվեց։ Հիմա էլ լսեք։ Մի րոպե էլի, պարոն Խաչատրյան։ Մի րոպե։ Ավելացրեք վարչապետի ժամանակը ընդհատելու համար։ Շատ լավ։ Լսեք, մի տարի է ավելի շատ այս ամբիոնից ասում են, բա մեր բաները, մեր օկուպացված տարածքները, մեր էսը, մեր բա Արծվաշենը, բա էս բան, ասում եմ, նախկինում ասել եմ, սահմանազատման արդյունքում պիտի լուծվի, հիմա էլ ասել եմ Արծվաշենն ու բաները, մեր բանի տարածքները, օկուպացիայի տակ գտնվող տարածքները պետքա մենք վերադարձնենք։ Նախորդ շրջանում ամեն անգամ ասում են, «Ա, մի հատ բան, բա ինչ եղավ»։ Դրանից հետո հիմա ասում են, «Հա, էս ինչ ա, ոնց, էս ոնց, էս ինչ, ուրեմն տվին, ամեն ինչ տվին»։ Լսեք, կամ մի հատ էլ եկել են արդեն, վերադարձրին, բերեցին, տարան, կործանեցին, փլուզեցին ամեն ինչ։ Լսեք, ամեն մեկը գոնե թող խոսա այն բաներից, որից հասկանում է, էլի։ Գալիս ֆինանսների նախարարը զեկույց է անում, խոսում է, ասում է դե մարդու համար, մարդու համար, մարդու համար։ Գալիս են, ասում են, չգիտեմ, էս ինչը թոշակը այսքան չի ավելացել։ Ինչ, իսկ դուք ասում եք մարդու համար։ Ժողովուրդ, ճանապարհը մարդու համար չի։ Ջրամատակարարման համակարգը մարդու համար չի։ Դպրոցը մարդու համար չի, մանկապարտեզը մարդու համար չի։ Չէ, դուք զարմանում եք, որ իրանք նեղվում են տենց դպրոցից։ Բա իրանք ոնց են արել։ Բա իրանք ոնց են արել, որ իրանց պետքա բանը, իրանց փողերը տանեն Կիպրոսում ֆրցնեն, բերեն Հայաստանում ներդրեն որպես օտարերկրյա ներդրում, իսկ այդ դպրոց չունեցող երեխեքները իրանց մոտ բատրակ ու սափրագլուխ լինեն։ Բա ոնց ա եղել։ Բա որ այդ երեխեքը տառերը իմանան, ոնց են իրանց, ով է իրանց մոտ սևագործ բանվորը լինելու։ Բա այդ երեխեքը իրանց պետք են որպես սևագործ բանվոր։ Սափրագլուխների բրիգադներ։